Գտնվենք շահար շրջանի մեջ, ընդհանրապես արաբները բնակեցված շրջան է։ Իմ ետևս գտնվող երկու շենքերը, երկրաշարժի առաջին օրը մեկը փուլ եկած է, հաջորդ օրը երկրորդը։ Երկու շենքերուն դա գոյություն ունեցած է 38 բնակիչ, մնացած են այս բնակներուն դա առաջին օրեն։ Առաջին օրը կարելի եղած է հանել 3 քաղաքացի ողջ, երկու քաղաքացին արդեն երբ գանային, արդեն Հայաստանի ժամանած բրգարական խմբակը այստեղ էր եւ դարածքի ուսումնասիրությունը կգադարեր։ Այդ բրգարարներու աշխատանքը շարունակվեցավ եւ 3 եւ այսօր այս փլատակներուն դագեն 7-ը զոհված տիակ դուրս բերված են։ Այսինքն ընդհանուր թիվը 38-ի էր, 3.7-ը այսօր միան 2, 3.7-ը զոհված տիակ դուրս բերած են, այսօր 2 տիակ դուրս եկած է, որոնողական աշխատանքները դագավին կշարունակվին, այստեղ կգործեն Իրանի բրգարար որոնողաբրգարական խումբը, Հայաստանի Հանրապետության որոնողաբրգարական խումբը եւ Սուրիական Գարմիր Մահիկ միջազգային գազմագերությունը եւ քաղաքացիական ինքնապաշտպանության խումբը, բոլորը կգործակցին իրար հետ, որպեսզի գալի եղածին չափ մարդիկ դուրս գարեն ամբերել այս ավերակներուն դագեն։ Այսօրվա դվյաներով միայն Հալեբի մեջ փուր եկած է 400 բնակարան եւ վտանգավորն այն է, որ դագավին կան բնակարաններ, որոնք լավ վիճակի մեջ չեն, խախուտ վիճակի մեջ են։ Անշուշտ երկրաչափական միավորներ, թե պետության, թե հայ համայնքի կողմէ պատրաստված երկրաչափական մարմինը, այսինքն ուսումնասիրական աշխատանք կդարվի, կցանգակրվին բնակարանները, որպեսզի բնակչիները դուրս բերվին եւ հավելյալ զոհեր եւ վիրավորներ չունենան։